Ուրեմն կիրակի օրով մեր տուն են լցվել կնոջս բարեկամները, իրանց երեխեքով։ Աղմուկ, աղաղակ, տունը քանդում են, գլուխս արդեն պայթում էր։ Ասի հելնեմ մի հատ իջնեմ բակ, իբր մեքենայի մեջ գործ ունեմ։ Իջա ու մտա իմ նոր Լիքսյանգը, որ Eldrive-ից էի վերցրել։ Ժողովուրդ, դռները փակեցի ու վсё, աշխարհը անջատվեց։ Լիակատար լռություն։ Միացրի նստատեղի մերսումը, այդ հսկայական էկրանով մի հատ լավ կինո դրեցի։ Կլիմատն էլ հով։ 2 ժամ դինջ պառկած հանգստացել եմ։ Մինչև զանգեցին, թե այ մարդ, բա ուր կորար։ Այդ Eldrive-ի տղերքը, որ ասում էին սա պրոստո ավտո չի, ես չէի ջոկում, որ էս մեքենան տղամարդու համար իսկական անտիստրես բունկեր է։